Զանապ վիշապ նոձորիս զամենայն երկինս բոլորյալ, զորո ըզտուտն ուզ գլուխն ռաստ, զանապ կոչեն աստեղագետքների դիան ու գլխավարն արեգական, բարձրյալ տեր և այգաստղ կարմիր, դուք լույսի իշխան, ձեր աչքերից արկայծեց խորախորուրդ պատգամը ժամանակի, պատվիրած թագը գոյարկային արքա ու զմր ուխտի կարնին, երկար հայեցակ, նայեցակ, ամայլիա ծովածին եղիցի։ Արեգական քուրայի մեջ լույս արեգակ, արևաստվածներն արարում, օծում են կրակից կարմրած լատունի ու անագի շեղջերը, կրակակարմիր երկաթը ափեափ են զարկում, հայգալույս փռում տիեզերքից երկինք երկիր, մինչ արագայց, անկի հայկն ու ալլատ արևաստվածները, զանագաստղ ալապ հայ պետ հայկն արուսյակ, զյուրկինն աստվածուհի եղաստղ ալլատ լատինը, անագեն ու լատինեն հայկյան զանգն են ձուլում արարում, անագեն ու լատինեն հայկյան ալապ հայ բետն են ձուլում, Ենքի անգի ալ հայա հայերենն ու ալլատ լատունե լատիներնը, Ենքի ալ հայալդի ու ալլատ արևաստվածները, ալալատի անագաձույլ ու լատունաձույլ տարերը, հայերեն ու լատիներեն հայկյան ալփայ բետ, ԱԲԳԴ կոչեցին, անագե լատունե երկաթագրերը կնքեցին զանգի պատերին։ Զանգաստղ զանգը ծագեց հանց ելաստղ, ելավ արեգական քուրայից, երկնքի կապույտի մեջ երևաց երկաթակուռ զանգը հայոց, երկնային ճերմակ հսկա ամպալեռները ճամփա բացին, ճանապարհ տվին շողարցակող ահռելի զանգին, զանգը հայկյան հայա ու լատինել տարրերն էր բերում, հայկյան հայ ու լատին երկաթագիր ԱԲԳԴ ալփայ բեթը, անագե ու լատունե տարերը երկաթագիր, անագի գրիքոր լույսի ալլատ հայկե ջահը կախվեց արագայծի քարագագատ գլխին, արագայծը կայծակեց զանգից զորաց, հորիձոնի կարմիր կրակի կապտալույսը պարուրեց զանգին, կրակակարմիր լույսի ահռելի զանգը դանդաղ պտտվում էր երկնակամարում ու ճառագում, ամեն մեկ տառ մեկ արեգակ, ալ հալդի ու ալ լատին, տառն արեգակ երկաթագիր ճառագում էր երկնից երկիր, երկաթագիր ալփայ բեթը զանգ արեգակ ավետում էր, զանգը պտտվում էր երկնքում դանդաղ ու շողարձակում, Զանգն աստվածակուռ երկնքեն իջնում էր հայկյան լեռներին, զանգը զանգաստեղ, զանգի զրանգի, զանգու, զանգեզուր, լուսափայլ, փայլացու, այք, ցայք, զորացյալ ժամին, թունդրակի լեռնագագաթին հայոց ռափայների մուրճերն են զարկում, կռում ու կոփում, վառվում էր թոնդրակը, թոնդիրը հրաբոց, ռափայներն հայոց տառն են ձուլում, տառը սիս, տառը ցից քար ու օձունի, տառը գավազան հայկյան աղեղնաեր, գավազանը հայկյան կարմիր լույս աստծո, երկաթակուռ կեռաղեղ սյունյացյունը, սասյունը գլխին երկաթե գունդ, գուրզը զորաց, թորացուռը, թոնդրակի թոնդրի կրակակարմիր շեղջերից ծագած, արած բազկով կռած, կոփած սյունյացյուն, կեռ տառը, վեհ ու վեր, երկինք ելավ, զանգին առավ, տառը կեռով կախվեց զանգի երդիկից, տառը լեզու դարձած ահյակեն աջ գնաց,
եկավ, զանգեց, էտարը լեզվակ դարձավ լեզուն հայոց, էտարը լեզվակ, լեզուն հայի, զարկեց զանգի պատերին, էտարը զանգ, լսողությունը հայի զրնգաց, զարթնեց, կոչեց, զանգի զնգոցն ու զրնգոցը թրթռաց ու թևածեց երկրե երկիր, հորիզոնը զնգաց զանգի ձայնից, զանգի զնգոցը հասավ ինյակին, դղրդաց զանգը, դղրդացին հայոց լեռները զանգի ձայնից, զանգն օհանաձայն, զրնգաց հայի օհրանականջին, զանգը գոչեց, հնչեց, խոսեց, զրնգաց ու ձայն տվեց, զանգի լեզվակը լեզու դարձավ, խոսեց, պատգամեց, աղոթրանին այգածակի զարթուն հայուհին լավաշհացը խաչաղով պահեց արև զանգի առաջ, ծաղկաց արեգակ, դու գիտես, զանգն իջավ թունդրի գլխին, զանգը տուն դարձավ, լեռներից կանչեց հայոց ռափայներին, զանգն իր ծոցն առավ ռափայներին հսկա, զանգը դարձավ տուն հայկյան լեռներին, տուն դրեց ռափայը, արափան ու աղ այան, թոնդրակը դարձավ հայու թունդիր, օջախը հայու, զահվակներով լծվեց զանգակատունը թոնդրակի, զանգի գլխին մի երթիկ բացվեց, լույս ու արևի աղոտքի երթիկ, երթիկից զանգի լեզուն աղոտքը գոչեց երկրե երկինք, թոնդրակից գոչեց հայի կոչը հավերժի, լոյսի տուն ալ լատուն, լատունը արու իր ջահ երթիկից կախվեց, ալլատ լատերնը լույսի ջահ դարձավ, օջահը վառեց աղամերը, ռափայները զանգի լեզվակից լարեր կապեցին, զանգի զնգոցի ձայնի լարերով խոսեցին, աղոտք ու կոչարին, ու խոսեց զանգը, զանգի լեզվակը, երկաթագիրը սանսկրիտի, դի անագ արին երկաթագիրը կռեց դիվանակարին, անագի գրքորը լույս գիրիլլիցա գրեց, զլավին արուսյակ երկրի, ալլատը դարձավ լատրուսկի, էտրուսկի, լատիներեն դարձավ, ու դարեր խոսեց, հազարամյակներ ու դարձավ ժամեր, շում մուշ, հայգեպետ, ապրահկա, ամհայարներ, արաշտուն, հուր ու խաթերեն դարձավ, հալդյան ալալատ ու հայասա, ալամաններ ու հայքերեն խոսեց, զարադաստրա ու ավեստ հայ գրվեց, քոչարի ու յարխուշտապ պարեց, տարերը մասունք դարձան, դարերի քաոսի մեջ խառնեցին այլոք, մոխրապաշտ թեթանոսները մոխրածած կարին, փակեցին հայոց տարերը, ամհայրած երկիրը Էթովպիա դարձրին, փոխանակեցին անուններն հայոց, ջնջել ուզեցան հայկյան երկրից հայոց լեզուն, տարերը հայկյան, սակայն չկորան հայոց տարերը, չկոտրվեցին երկաթագրերը, Քրիստոսի ոսկե ուռի հզոր զարկով սասուն դարձան հայոց տարերը, ծածանեցին ու սասանեցին, հայկյան եռաժանի աղեղը նորից փայլատակեց, անակ Գրիգորի լաթայկե ջահը պայծառեց, ծագեց, զանգի լեզվակը գոչեց, գուրզը զարկեց, խորը խորից քաշեց, հանեց դավթին, թուրն երկու կես արեց մսրա մելիքին, օխտը գազել դենը գնաց, հալդյան տաճարից հնչեց, գոչեց, կռվեց, պայքարեց, հասավ գառնի, զանգն էջմիածնից զնգաց, հայգայա զապհայա տաճարից զրնգաց, հայկյան նետի եռաժանու ու Քրիստոսի մուրճի զարկով հայոց տարերը փառնհայ գարծիվ վեր հառնեցին դեպի երկինք, այգ եղիցին վարդապետն ու արքան հայոց խորհուրդ արին,
Օն եւ ան աղոտ քարին, աղոթրանի լույս երթիկեն։ Ազատի տնից Մեսրոպ Մաշտոցի լուսապսակին պայծառ փառքով առկայծեց երկնային միտքը հայոց գրերի։ Խաչ պատրահաստի վերաչ թևին վարդապետի հայտնություն դարձան ոսկետար գրերը հայոց տառերը զորավոր զորք դարձան։ Մեծ վարդապետի աստվածային աչը գրեց հայոց տառերը։ Վարդապետն հայոց վերածնուն տվեց հայկյան տառերին։ Ամհայրած երկրից Էթովպիա կոչած, ամհայրած տաճարի խութի դարանի մեջ հանց աչքի լույս պահեր տված հայկյան Այբուբենը անագե։ Մաքարումի լույսով սերնդե սերունդ դարեդար իրար փոխանցած ամհայրացի վարդապետները հայկյան, քրմերը հայկարամ, ամհայրների պահած հայոց Այբուբենի սուրբ մասունքները Մեսրոպին տվին։ Մեսրոպն առավ հայկյան տառերը ամհայրերեն։ Վարդապետ Մեսրոպը սուրբ ոսկե գրչով վերածնեց հայոց տառերը։ Վերակերտվեցին տառերը հայոց, ոսկե դարն ավետեցին։ Հայոց տառերը ոսկե գեղմ մագաղաթին գրած ամհայրից եկավ։ Արևածագ դարձած հայգալույսին մտավ Հայաստան։ Վաղարշապատում ռահ Արաքս գետի ափին Քրիստոսի ոսկե թոր մուրճով Կարապախ խաչով զորած։ Էջմիածնի վեհափառ տեր Սահակ Պարթևը թեմով շքափայլ ու թանկյուն ու թաստղ թագակիր հայոց վռամշապուհ Արշակունի արքան ոսկեց Իրանին ուսին թագուհին ոսկե մայր արքայազաններն ու ողջ արքունին հայոց արծիվներն ու առյուծները լեռներին հսկայած ու ողջ հայ ազգը բազմությամբ լծված վաղաշապատում բազմած վեհ ու վսեմ լեռներին քաղաքներում ու շեներին ցնծության շքերթով ընդունեցին ոսկեշող տառերը հայոց։ Վարդապետ Մեսրոպին Մաշտոցյան դասով ու դասարանով փառքով օրհնեցին, վարդաջրով ու վարդաթերթերով օծին, ու ավետեցին ոսկե դարն հայկյան ազատն մասիսնի վեր։ Մագաղաթներ, գոյի աղոտքի գոյախթան երգը գրվեց, իզեն վտանգին, ու նորից լեզվակը գոչեց, զանգը զոր զրնգաց հայոց լեռներին, զանգը բարիավետ, բարեբանող, աղաղ, վտանգի ժամին ահազանգ ու ռազմակոչ, վիշապաձայն արեգական, հայոց զանգը կոչնակ ու զանգաստղ դարձավ զյուր հայոց երկրին։